Հայաստանի 1000 հարկաճառողների ցանկում 2022 թվականի տվյալներով 36-րդ հորիզոնականը զբաղեցնում է կահույքի արտադրություն եւ վաճառք իրականացնող Decora Group համանախագահ պատասխանատվությամբ ընկերությունը։ Մեկ տարում ընկերությունը ընդհանուր առմամբ վճարել է 6 միլիարդ 13 միլիոն 98000 դրամ հարկեր եւ դուրքեր։ Մասնավորապես 2 միլիարդ 819 միլիոն 600000 դրամ վճարել են հարկերի գծով, 3 միլիարդ 193 միլիոն 497000 դրամ մակսատուրքերի։ Կոնկրետ հարկատեսակների մասով ընկերությունը 321 միլիոն 377000 դրամ շահութար գծով է վճարել, 702 միլիոն 252 հազար դրամ եկամտային հարկի գծով, 3 միլիարդ 971 միլիոն 727 հազար դրամ ավելացված արժեքի հարկի գծով եւ 1 միլիարդ 17 միլիոն 741 հազար դրամ այլ հարկեր եւ վճարներ են ուտքարել պետական բյուջեն։